you are like a taunt. Never really know just what you want. With you I don't ever feel calm. I can feel the sweat inside my palms. Play with me like cats and a string. You don't understand the pain it brings. You don't ever wanna give me wings. You don't ever wanna set me free. You know I'm addicted to you. And it's twisted you've been getting. Ողջույն բոլորին եւ բարի գալուստ իմ Ալիկ։ Նախ ուզում եմ սկսեմ հատ առ հատ բոլորիդ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ճիշտ է ես արդեն գրառմամբ ասել եմ, բայց չեմ զրանա եւ մեկ անգամ եւս այսպես կասեմ ձեզ, որ շատ շնորհակալ եմ, որ ինձ հետեւում եք եւ ինձ հետ եք, շարունակում եք մնալ ինձ հետ, անգամ այն ժամանակ, երբ որ իմ վլոգները ուշ-ուշ եմ տեղադրում։ Կարծում եմ, որ բոլորդ էլ ըմբռնումով եք մոտենում եւ հասկանում եք այդ ամենի պատճառը։ Ու իսկապես այս վլոգը, որ նկարում եմ, արդեն բավականին երկար ժամանակ է անցել, բայց չէի կարող ավելի շուտ սկսել, որովհետեւ իրոք հիմա անհնարին է, ոչ թե որ, չգիտեմ, հատուկ ինչ-որ զբաղվածություն եմ վերցրել ինձ վրա, այլ եղանակը չի նպաստում դրան։ Դուրս ենք եկել նկարելու Լեոյի եւ պապայի հետ։ Այստեղ հիմա լիքը շներ կան ու Լեոն չի վախենում ընդհանրապես շներից, ես եմ իր փոխարեն վախենում, չնայած այստեղ շները, կատուները ընդհանրապես կծանչեն, շատ ընկերասեր են ու հիմա Լեոյի հետ խաղում են, ես էլ ուղակի նայում եմ, որ ես միշտ վախենում եմ, որովհետև Հայաստանում շները, ճիշտ է, եթե չես վախացնում կամ ինչ-որ մի բան չես անում, որ իրանք քեզանից վտանգ զգան ու կծեն, չեն կծում, բայց հիմնականում բոլոր շները հարձակվում են, իսկ այստեղ շները միայն սիրում են ու երբեմն, երբ որ մենք նոր ենք եկել, ես շատ էի վախենում, բայց բոլոր այդ շների տերերը, Լեոն արդեն առաջին անգամ որ վախենում է, մտածում եմ երևի մեծ են շները, միշտ ասում են մի վախեցի, ինքը շատ բարի է, շատ բարի համբյուր է, ասենց այդ ժամանակ ես միայն ծիծաղում էի դրա վրա, բայց հիմա հասկացում, որ ճիշտ են ասում։ Լեոն վախեցավ, թռնում էին Լեոյի վրա, որ սիրեն, հետը խաղում են, ինքը դրանից վախեցավ։ Լավ, ինչևէ, ես իմ վլոգը շարունակեմ, որովհետև նորից շատ ժամանակ չունեմ ու հիմա ես նույն տեղում, նույն վայրում, չեմ ասի նույն ժամին, բայց շուտով արդեն դա էլ կլինի, եթե ես չարագացնեմ, որովհետև Լեոյիս հետ, գիտեք, դժվար է մանավանդ դրսում, պետք է անընդհատ իր հետևից վազես։ Դուրս եմ եկել ձեզ համար վլոգ նկարեմ, հարց եւ պատասխանի վլոգ, ինչպես արդեն ասել էի իմ գրառման մեջ, իսկ վլոգներս չեմ կարողանում հաճախակի նկարել, որովհետև նախ եղանակը կամ այստեղ կամ այնպիսի եղանականում, որ դու տանից դուրս չես կարողանում գալ, ցուրտ է լինում կամ շատ շոգ է լինում, կամ էլ ուղղակի արդեն մեկ այլ զբաղվածության մեջ ես լինում։ Կոնկրետ այսօր ու ընդհանրապես այս շաբաթ այնպես է ստացվել, որ չգիտեմ ինչի, այս եղանակը նորից գժվել է ու անտանելի շոգ է, հենց հիմա էլ ճիշտ է, թեթև քամի է խաղում, ես էլ ծառի տակ եմ, բայց ինքը շատ տոտ քամի է, որ ընդհանրապես դուրեկան չի ու ես աշխատում եմ արագ-արագ սա նկարել, որ վերադառնանք տուն, չնայած նրան, որ տանն էլ նստել չի լինում։ Ուրեմն նախ, մինչև որ կանցնեմ արդեն, կասեմ թե ինչպես է անցկացվելու, ինչ է լինելու, ուզում եմ ուղղակի, քանի որ երկար ժամանակ չենք զրուցել, այսպես դեսիզդենից խոսենք ու վերջում արդեն կանցնենք մեր հարց ու պատասխանին, թե ինչպես եմ ուզում, որ այն անցնի։ Արդեն ասացի, մենք դուրս ենք եկել, մեզ մոտ ամեն ինչ նորմալ է, միայն այս շոքն է, որ անտանելի է, գիտեմ, որ Հայաստանում էլ է անտանելի շոք, 50-ից էլ ավել անգամ, այստեղ այսօր 40 է ու չգիտեմ, դիմանալու չի, այլ տեղերում չգիտեմ ինչպես է, բայց հիմա դիմանալու չի, հիմա ձեզ Լեոյին ցույց կտամ։ Ես եմ տղեն ա եկել, հլայքիզ նայի հեռախոսով, արի, արի է,
Բարը։ Հենա տեսի Լեոին։ Մեր ասա բարև։ Ձերքով արա։ Մեր ձերքով բարևի։ Բարև, դնա իմիկ մեկ կամերային։ Սիրունա։ Այսով է սարքել։ Պապան։ Դե մի հանի, Սիրունա, ինչ սանում։ Արի։ Դե իչի, իչի գնա պապայիտ խաղա բալես։ Շատ շոքա։ Հա, հիսա վերջացնեմ ու գնանք Սիր։ Բալես, ես չի կարելի գնամ։ Դա մամա։ Ուի, ես մամային։ Արի, արի խաղանք։ Պապա, հազիվ եմ ես։ Հա։ Բան արել, տեղա դրել։ Ոլա, այ, դտաշի։ Հիմա միջև Սիփանն էլ Լեոին զբաղացնի, մենակով հաստատ չի կարա, գիտեմ, ամբողջ վլոգը սփչանալու էր։ Ես էլ չկարողանա ընդհանրապես խոսել։ Մի խոսքով, կարծեմ արդեն երկար ժամանակ է, ինչ որ նկարել էի հարց ու պատասխանի վլոգ, դրանից ոնցել է բավականին երկար ժամանակ, ու այդ ժամանակ մենք 200 էինք, կարծեմ, ու ես արդեն անցած վլոգի ժամանակ ասել էի, որ այսինքն նախորդ հարցի եւ պատասխանի վլոգի ժամանակ ասել էի, որ հաջորդ հարց ու պատասխանը կլինի այն ժամանակ, երբ մենք հատենք 1000-ի շեմը, սակայն ես մտածում էի, որ դա ավելի շուտ կլինի, չնայած իմ այսպես կարելի ասել պասիվության շնորհիվ, այսպես մի քանի ամիս տևեց ու ինչև է, հիմա, քանի որ մենք արդեն 1000 եւ ավել ենք, ու լիքը նոր մարդիկ են ավելացել, իհարկե հավատարիմների մասին չեմ խոսում, իրենք միշտ կան, միշտ ինձ հետ են, անգամ երբ որ ուշ եմ տեղադրում վլոգները, իրանք ինձ Facebook-ով կամ Instagram-ով գրում են, հարցնում են, թե ինչպես ենք, ինչպես է անցնում հղիությունը, դիմանում եմ շոքերին, թե ոչ, մի խոսքով շատ շնորհակալ եմ բոլորի, իսկ նրանք, ովքեր որ նոր են ալիքում, վստահ եմ, որ կլինեն հարցեր, որ ոչ բոլորը դեռ գիտեն, ու բացի դա, քանի որ երկար ժամանակ է անցել, անգամ իմ հետևորդները, ովքեր ինձ հետևում են, կարծում եմ, որ կլինեն այնպիսի հարցեր, որ կհետաքրքրի ձեզ։ Դրա համար հիմա այս վլոգն եմ նկարում, որպեսզի բոլոր նրանք, ովքեր ինչ-որ հարցեր ունեն տալու, հենց այս վլոգի մեկնաբանություններում կարող եք թողնել ձեր հարցերը, ուզում եմ, որ լինեք բավականին ակտիվ ու տաք լիքը հետաքրքիր հարցեր, որոնց ես շատ մեծ սիրով կպատասխանեմ։ Ինչի համար որոշեցի այս ձևով նորից հարց ու պատասխանը անել, այլ ոչ թե գրառումով, քանի որ մտածում եմ գրառումս ոչ բոլորին է հասնում, այսինքն նրանք, ովքեր ինձ չեն հետևում, գրառումը իրենց մոտ ցույց չի տալիս, բայց այսպես ձևով վլոգըս տարածվում է ու կարծում եմ, որ այսպես ավելի շատերին հասանելի կլինի, որպեսզի կարողանան իրենց հարցերը տեղադրել, անգամ նրանք, ովքեր որ չեն հետևում, իհարկե գիտեմ, որ այնպես է, որ իմ դիտումները ավելի շատ են, քան հետևորդները, դրա համար ուզում եմ ասել, որ բոլորը տել, եթե կունենաք ինչ-որ հարցեր, առանց ամաչելու, առանց վատ զգալու, կարող եք թողնել ձեր հարցերը հենց այստեղ, այս վլոգի մեկնաբանությունների ներքևի հատվածում։ Նախորդ վլոգի ժամանակ հարցերը ավելի շատ վերաբերվում էր այսպես փախստականի կյանքին, այստեղ ինչպես ենք եկել, հեշտ է արդյոք, հեշտ չէ, դրա համար կուզենամ այս անգամ հարցերը ավելի տարբեր լինեմ, որպեսի հետաքրքիր անցնի, բայց եթե կլինեն մարդիկ, ովքեր որ չեն տեսել այդ վլոգը կամ ուզում են ավելի շատ տեղեկացված լինել, կարող եք նորից հարցնել, ես կպատասխանեմ սիրով ձեզ, Սիփանն ու Լեոնն էլ հիմա էլ չեն դիմանում, այս շոքին, ուշ այսա կփակվի, առանց այդ էլ շոք է ու իրենք վազում են, Լեոն Սիփանին լավ վազացնում է, արի ջարդ, ես, ան ջարդ, թող ջարդ էի, համար է,
Ինչ է կանում։ Ամենպես ստացվում, որ միշտ ես եմ խոսում ու այս անգամ ուզում եմ, որ մի քիչ էլ դուք ասեք, թե դուք ինչով եք զբաղվում կոնկրետ այս եղանակին, որովհետև կարծում եմ, որ այս պահին տանը մնալը անհնար է։ Կոնկրետ այստեղ հիմա ֆրանսիան վականսի մեջ է, արձակուրդների մեջ են ու բոլորը գնում են հանգստանալու։ Դուք ասեք, դուք ինչպես եք ձեր օրը անցկացնում, գնում եք հանգստանալու թե ոչ։ Մենք դեռ պլաններ, նման պլաններ չունենք, որովհետև մեզ մոտ դեռ կան շատ կարևոր հանդիպումներ, որ ես պետք է անցնեմ, դրա համար ամեն շաբաթ այսպես նենց է ստացվել, որ ունեմ մի կարևոր հանդիպում, ու թերևս կոնկրետ այս ամսին չգիտեմ, բայց շատ կուզենամ, որ կարողանանք հարմարացնել, այնպես ստացվի, գոնե օգոստոսին մենք էլ որևէ մի տեղ գնանք ու այս շոքերին դիմանանք, որովհետև սենց որ շարունակվի, արդեն անհնար է, անգամ տանը մնալ չի լինում, եթե մտածես, որ տանից դուրս չգաս, ուղղակի նստես տանը։ Առաջիկայում ուզում եմ խոսել, վլոգ կնկարեմ, որտեղ կխոսեմ իմ հղիության ընթացքի մասին, ոչ թե նախորդ, այլ երբ որ ես հայտնեցի ձեզ իմ հղիության լուրը, այդ ժամանակ ես վլոգի վերջում ասացի, որ շարունակելի է լինելու այս վլոգը, շարունակություն է ունենալու և ունենալու է իր երկրորդ մասը, չգիտեմ երկրորդ և ավել, բայց երկրորդը անպայման կունենա, որտեղ ես կխոսեմ մի քանի հետաքրքիր, ոչ թե փաստերի, այլ այնպիսի բաների շուրջ, որ չգիտեմ, դուք դա օգտագործում եք, թե չեք օգտագործում, Հայաստանում նմանատիպ, ինչի եմ անընդհատ շեշտում Հայաստանում, որովհետև Եվրոպայում դրա մասին բոլորը գիտեն, բոլորը օգտվում են, իսկ Հայաստանում ես, քանի որ Հայաստանում չեմ ունեցել հնարավորություն իմ հղիությունը անցկացնելու, այդտեղ չգիտեմ ինչպես է լինում, դրա համար դուք ինձ կասեք արդեն, թե նմանատիպ բաներ կան, թե ոչ։ Կխոսենք այդպիսի բաների շուրջ ու նաև ձեզ ուզում եմ ասել, թե ինչպես եմ Լեոին կտրել տակդիրից, շատ հետաքրքիր, այսպես ասեմ, մոտեցումներ կան, որ պետք է ցուցաբերել երեխային, շատ մեծ սիրով ես իմ փորձը կկիսեմ ձեզ հետ, որովհետև կարծում եմ դա մամաների ամենամեծ խնդիրն է, երբ որ հասնում արդեն բալիկը այն տարիքին, երբ պետք է կտրվի ու շատ ջանքեր են պետք, մամաներին համբերություն է պետք, որպեսզի կարողանան այդ ամեն ինչի միջով անցնել։ Իսկ այսօր այս վլոգի համար այսքանը, ես չեմ ուզում շատ խոսել, որովհետև Սիփանն էլ Լեոնն էլ մեղք են արդեն, այս շոքին իրանք իրենց զբաղեցնում են, մինչև որ ես կվերջացնեմ։ Իսկ դուք լավ եղեք, ձեզ լավ նայեք, այս շոքերին դիմացեք, ինձ էլ եմ այդ նույն բանը խորհուրդ տալիս, որովհետև հիմա ինձ համար էլ շատ դժվար է անցնում այս եղանակը։ Ու ուզում եմ նորից հիշեցնել վլոգի վերջում, որ այս վլոգը նախատեսված է հարց և պատասխան վլոգ, ու հուսամ, որ ակտիվ կլինեք ու շատ հարցեր, հետաքրքիր հարցեր կտաք, որոնց ես սիրով կպատասխանեմ։